Մի քանի սահմանումներ տանք, հա։ Ասենք, որ բազմությունը վերջավորեմ։ Եթե գոյություն մի հատ բնական թիվ եւ x1 x2 xn ավեր այնպես որ ասում եմ բազմությունը հանդիսանում է պարզապես այս տարերից բաղկացած բազմությունը ասենք չգիտեմ օրինակ 1 2 4 8 բազմությունը վերջավոր բազմությունը, հա, բաղկացած է 4 տարից։ Եթե բազմությունը վերջավոր չէ, ապա այն կանվանենք անվերջ։ Օրինակ, որ բազմությունն է, որ անվերջ է։ Բնական թվերի բազմությունը, հա, 1/9-ներից կազմված են Z-ը, Ը, անվերջ բազմություններ են։ Կասենք, որ անկացը արդեն իրական թվերի ենթաբազմություն ենք նայում, կասենք, որ այս բազմությունը սահմանափակ է վերևից, փակագծում էլ նաև ներքևից տարբերակն էլ ասենք, հա, ներքևից, ինչ-որ հարց կար, եթե գոյություն ունի ինչ-որ մեծատառ M, իրական թիվ, ներքևի դեպքում ասենք ինչ-որ փոքրատառ M R-ից, այնպես որ մեր բազմության բոլոր տարերը x-ը փոքր հավասար M բոլոր x-երի համար այից այն ներքևից սահմանափակ դեպքում էլ ուզում ենք, որ x-ը մեծ կամ հավասար լինի M, հա? Այսին վերևից սահմանափակի դեպքում ուզում ենք, որ մեր բազմությունը լինի ձախ թե աջ կողմում։ Ձախ կողմում, հա?
Այն ներքևից սահմանափակ դեպքում ուզում ենք ձախ թե աջ կողմում լինի բազմությունը, ուզում ենք այս կողմում լինի, բոլոր տարրերը մեծ քանսար լինեն, ըմից, հա։ Ասենք, որ անկացա R բազմությունը սահմանափակ է, եթե այն սահմանափակ է և վերևից և ներքևից։ Ներքևից։ Եկեք մի քանի օրինակներ բերենք բազմությունների ու հասկանանք դրանք ինչպիսին են։ Օրինակ, բնական թվերի բազմությունը սահմանափակ է ներքևից, վերևից սահմանափակ չի, ուստի սահմանափակ չի։ Սահմանափակ է ակները կան, սահմանափակ չէ, ներևից, սահմանափակ է, ներքևից, ոստի սահմանափակ չէ, հա, ոստեղ փակը լիցենում, կարող եք մի հատ բազմություն ասել, որը սահմանափակ է։ Հա? 1-ից 2 միջակայքը։ Կանոնը Էդուարդ։ 2 միջակայքը, հատվածը, հա։ Սահմանափակ բազմություն է։ Օրինակ Z-ը ոչ վերևից է սահմանափակ, ոչ ներքևից, հա։ Դա կարող են գրել, հա։ Z-ը սահմանափակ չէ վերևից և սահմանափակ չէ ներքևից։ Հաջորդ եկեք թեման գրենք, բազմության եզրեր, վերին և ստորին ճշգրիտ եզրեր։ Նախ մեծագույն տարի սահմանումը հիշեցնենք, հա։
Կասենք, որ x0-ն A բազմության մեծագույն տարրն է։ Փոքրագույնն էլ, հա, միասին ասենք, փոքրագույն։ Եթե առաջին հերթին մեր բազմության բոլոր տարրերը կամայական x-ի համար a-ից ունենք, որ x-ը x0-ից փոքր է կամ հավասար, իհարկե փոքրագույնի դեպքում x-ը մեծ կամ հավասար է x0, և իհարկե այդ x0 տարը պետք է լինի մեր A բազմությունից, հա, x0-ն պետք է պատկանի A-ին։ Լավ։ Ասենք չգիտեմ։ Լավ, մի հատ էլ սահման տանք, հետո կասենք։ Հիմա բազմության վերին եզր ու ստորին եզրը սահմանենք ինչ է։ Կասենք, որ մեծատառը հիմա A բազմության վերին եզր է։ Եթե մեր բազմության բոլոր տարրերի համար ունենք, որ դրանք չեն գերազանցում m-ը։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ չենք պահանջում, որ այս m-ը լինի մեր բազմությունից, հա։ Այսինքն, եթե ինչ-որ մի տարր, ինչ-որ մի հատ թիվ մեր բազմության համար վերին եզրը, ապա դրանից որ տարրերը ավելի փոքր, թե ավելի մեծ տարրերը էլի վերին եզր կլինեն։ Ավելի մեծերը էլի վերին եզր կլինեն։ Ասեք։ Վերին եզրի կետը անպայման ֆունկցիայի արժեքների թվի մեջ։ Այստեղ գործ ունենք բազմության հետ ու հեշտ պարտադիր չի, որ այդ m-ը a-ից լինի։ Պարտադիր չի, որ m-ը a-ից լինի, կարող է a-ից դուրս լինել։ Հա։ Դե իրանց ենթադրումա ոնց է ենթադրում, պետք է տենց սահմանենք, չէ՞։ Նայ, օրինակ ես ասում եմ, սա իմ շորն է, բայց չի նշանակում, որ այդ իմ մարմնի մասն է։ Հա։ Բայց իրանը լինելը այդ չի նշանակում, որ իրա մեջից լինի։ Հա։ Հիմա շորը իմն է, բայց իմ մեջ չի։ Հա։ Հիմա այս բազմության վերին եզրը մեծատառ m-ը, բայց այդ բազմությունից չի։ Իրա այդ բազմության հետ ինչ-որ ձևով փոխկապակցված է։ Փոխկապակցված լինել չի պարտադրում իրա մեջից լինելու։ Այո, այո։ Իհարկե, այստեղ մի փոքր թերի եմ տվել, Լավ, չէ, ամեն ինչ նորմալ է կներեք, ասեք։ Այո, այո։ Հեսա տարբեր օրինակներ կնայենք, հա, մի հատ էլ ստորին եզրը ասենք ինչ է ու օրինակները նայենք։ Կասենք, որ
փոքրատառ I ստորին եզր է։ Եթե x-ը փոքր հավասար m, բոլոր x-երի համար մեր A բազմությունից, հա։ Մեր A բազմության բոլոր տարրերը փոքր n հավասար, կներեք, 6 են հավասար m-ից։ Բարի, ու հիմա արդեն օրինակները նայենք։ Ասենք օրինակ -1-ից 2 բազմություն է։ Այս բազմության համար օրինակ 2-ը վեին եզր է։ Էլ ինչն է վեին եզր։ 3-ը դիրեմ պին 2-ից մեծ կամ հավասար կամայական թիվ վեին եզր է։ Թվերը վեին եզրեր են։ Ստորին եզրեր մի քանի հատ թվեք։ -1 ու -1-ից փոքր կամ հավասար կամայական թիվ էլի վեին եզր է, -1, -1.5, -10 վեին եզրեր են, կներեք, ստորին եզրեր են։ Այս բազմությունը մեծագույն կամ փոքրագույն տար ունի։ Բազմությունը չունի մեծագույն կամ փոքրագույն տար, հա։ Պարզում է, որ հասկացանք, որ եթե վեին եզր կա, դրանից մեծերը էլի վեին եզրեր են։ Պարզում է, որ այդ վեին եզրերը, որ նայենք, բոլոր հնարավոր վեին եզրերը եթե նայենք, դրանց միջից կարող ենք ընտրել ամենափոքրը, որին կանվանենք ճշգրիտ։ Լավ, այդ թեորեմը չենք ապացուցելու, բայց վերևից ամենափակ բազմության վերին վեին եզրերից կարելի է ընտրել ամենափոքրը, հա։ Վեին եզրերից կարելի է ընտրել ամենափոքրը։ Կամ հիմա արդեն ներքևից ամենափակ բազմությանը համար ինչ կարող ենք ասել։ Ներքևից ամենափակ, հա։ Բազմության ստորին եզրերի մեջ կա ամենամեծը, հա։ Բազմության ամենամեծ տար։
Սա չենք պատրաստվում ապացուցել, բայց սրանից օգտվելով արդեն սահմանումներ կտանք ու ծոր տարբեր համարժեք հնդումներ կստանանք, հա։ Սահմանում եթե ան վերևից սահմանափակ է, ապա այ վերին եզրերից փոքրագույնը անվանենք I սուպրեմում և այն կնշանակենք սուպրեմում և կնշանակենք այդ սուպ այով։ Եթե ան վերևից սահմանափակ չի, ինչպես։ Եթե ան վերևից սահմանափակ չի, ինչ է կարծում, ինչն է խելամիտ սուպրեմում անվանել, ինչ է կհամարենք սուպրեմումը։ Ոնց որ այն ժամանակ վերցնում էիք վերին եզրերից փոքրագույնը, հիմա սենց կոպիտ ասած ինչը վերին եզր, այո, անվերջում, որ անվերջը, մինուս անվերջ, պլյուս անվերջ, պլյուս անվերջ, հա։ Եթե ան վերևից սահմանափակ չէ, ապա կհամարենք սուպրեմումը հավասար պլյուս անվերջ։ Այսինքն սուպրեմումի լավը ինչու՞մ է կայանում, որ այն որոշված է բոլոր բազմությունների համար, հա, այն բոլոր բազմությունների համար գոյություն ունի։ Ի տարբերություն, ասենք բազմության մեծագույն տարի, ասեք։ Եթե ան վերևից սահմանափակ Կարա չպատկանի։ Կարա չպատկանի։ Այսինքն սուպրեմումը հեշտ պարտադիր չի, որ մեր բազմությունից լինի, ոնց որ այդ կարակ համարեք թերություն, բայց իր առավելությունը նրանում է կայանում, որ ինքը միշտ կա։ Ի տարբերություն, օրինակ մեծագույն տարի, հա։ Անունը Հիմա էլ համանման սահմանում արդեն կտանք իր բազմության ստորին եզրերից մեծագույնի համար, հա։ Իհարկե այս պարագայում պետք է համարենք, որ ա բազմությունը սահմանափակ է ներքևից, հա։ Եթե ան ներքևից սահմանափակ բազմություն է, ապա նրա ստորին եզրերից մեծագույնը
կանվանենք I infimum եւ կնշանակենք infimum Ստայլի իհարկե այն դեպքը պետք է առանձնացնենք, երբ որ ան ներքևից ամենափակ չէ, այդ ժամանակ ինֆիմումը կհամարենք մինուս անվերջ։ Եթե ան ներքևից ամենափակ չէ, ապա համարենք մինուս անվերջ։ Մինքը միշտ էլ ինֆիում կամայական իրական թվերի ենթաբազմություն, հա, ունի թե սուպրեմում, թե ինֆիմում, դրանք իհարկե կարող են լինել վերջավոր կամ անվերջ, հա, բայց ինֆիմումն ու սուպրեմում միշտ կան։ Հա, լավ, դիտողություններ, հա, իհարկե ստեղ պիտի սահմանումներում նշեինք ոչ դատարկ բազմությունների համար ենք, որ այս ամեն ինչը անում։ Կանոնը Ալեքսանդր Բարի։ Օրինակ, նույն մինուս 1-ից 2 բազմությունը, հա, այս բազմության սուպրեմումը ինչն է։ Սուպրեմում 2-ն է, իսկ ինֆիմումը մինուս 1-ը, հա։ Սենց հիմա պնդում ձևակերպենք, հա, եկեք հասկանանք ոնց տեսնենք, որ ինչ-որ թիվ հանդիսանում է ինչ-որ բազմության համար սուպրեմում, հա, որպեսզի m-ը հավասար լինի սուպրեմում a, Լավ, այստեղ եկեք դիցուկ ան ոչ դատարկ եւ վերևից ամենափակ բազմություն է։ Որպեսզի հետապարեմը հավասարվի զբաղության սուպրեմումնին, անհեշտ է և բավարար, որ առաջինը ինչ տեղի ունենա, որ մեր կամայական տար, եթե վերցնենք A բազմությունից, այդ տարը փոքր հավասար լինի M-ից, կարող է հավասարվի էլ։ Սուպրեմումը ասենք
ճշգրիտ վերին եզր, այդ վերին եզրից փոքրագույնը։ Չէ, կարա պատկանի, կարա չէ, այնպես չի, որ պարտադրում ենք պատկանել կամ չպատկանելը, ընդամենը մենք այդ բոլոր հնարավոր վերին եզրերից ընտրում ենք ամենափոքրը։ Ասենք բնական թվերի գաղթության դեպքում մեկն է, բայց մեկը պատկանում է Չէ, այս քիչ է, որովհետև սա ընդհանրապես նշանակում է, որ m-ը ինչ է։ Վերին եզր է։ Հա, սա նշանակում է, որ m-ը վերին եզր է։ Եվ երկրորդ պայմանը հետևյալն ենք ուզում։ Ինչ եք կարծում, լավ, ստեղ այս m-ը վերին եզր է, մեր բազմությունը գտնվում է ձախ թե աջ կողմ։ Ձախ կողմում։ Հիմա m-ը վերին եզրից պետքա լինի ամենափոքրը։ Հիմա եթե իրան մի փոքր փոքրացնեմ, ինչ որ մի հատ փոքր էպսիլոն դրական թիվ հանեմ, սա պետքա լինի վերին եզր, թե չէ։ Վերին եզր չի։ Վերին եզր չի այն պարագայում, երբ որ իրանից երբ կարող եք ասել, որ սա էլ վերին եզր չի, եթե իրանից մեծ տար կա, հա, այսինքն ստեղ պետք է մի հատ ինչ-որ x լինի, հա, մեր բազմությունից, որը արդեն ավելի մեծ լինի, քան m-ε-ը, այսինքն ստեղ ինչ ենք ասում, որ m-ε-ը վերին եզր չէ, եկեք հիմա այդ մաթեմատիկորեն ձևակերպենք, ինչ է նշանակում, որ վերին եզր չէ, որ ինչ էպսիլոն էլ վերցնենք, մի հատիկ մեր բազմության մեջ տար կա, իհարկե այդ տարը էպսիլոնից կախված է լինելու, կարող է կախված լինել, հա, այնպես որ x-ը m-ε-ից ինչ է, մեծ է, հա, այսինքն ասում ենք, որ բոլոր տարերը m-ից փոքր են, m-ը վերին եզր է, ու ասում ենք, որ m-ε-ն էլ վերին եզր չի, այսինքն իրանից մեծ տար կա, հա? Եթե m-ը վերին եզր է, m-ից փոքր թվերը վերին եզր չեն, ուրեմն m-ը վերին եզրերից փոքրագույնն է, շատ լավ։ Բայց կարող է բանալ, ասել որ գոյություն չունի x, որը պատկանում է i, որը մեծ է m-ից։ Ոնց որ այդ նույն առաջին պայմանն է, այնտեղ բան չի փոխվում։ Եթե բոլորը փոքր այն հավասար, ուրեմն ոչ մեկը մեծ չի։ Լավ, հիմա մի հատ էլ համանման պնդում արդեն ինֆիմի համար ասենք։ Հիմա էլի մենք գործ ունենք ոչ դատարկ ու արդեն ներքևից ամենափակ բազմության հետ, հա, դիցուկ ան ոչ դատարկ ներքևից ամենափակ բազմություն եմ որպեսզի m-ը լինի իր ճշգրիտ ստորին եզրը կամ ինֆիմը Այնշտայն բավարար, որ առաջինը մեր բազմության բոլոր տարերը ինչ լինեն։ Կանոնը
որ մեր բազմության բոլոր տարերը մեծ կանոնսալ լինի m-ից, դա ինչ է նշանակում, որ m-ը ստորին եզր է։ Լավ, հիմա այս մեր m-ն է, որը ստորին եզր է, այսինքն բազմությունը գտնվում է ձախ թե աջ կողմում։ Հիմա ուզում ենք, որ սա լինի ստորին եզրից ամենամեծը։ Այսինքն, եթե մի քիչ էլ մեծացնենք, էլ ստորին եզր չպետք է լինի։ Այսինքն, այստեղ եթե իրան դարձնենք m plus epsilon, ինքը էլ ստորին եզր չի։ Այսինքն, ստորին եզր չի, ինչ է նշանակում, որ ոչ բոլոր տարերն են իրանից մեծ, այսինքն ինչ-որ մի տար կա, որ իրանից փոքր է, հա։ Ինչ-որ մի հատ x ենք ուզում լինի, այսինքն կամայական էպսիլոն դրական թվի համար ուզում ենք գոյություն ունենա x տար, որը էպսիլոնից կախված է, իհարկե այդ էպսիլոնը կարող ենք ասես փակագծով գրել կամ այսպես գրել, ոնց հարմար է, որը իհարկե պետք է լինի մեր a-ից, այնպես որ x-ը փոքր լինի m plus epsilon-ից։ Շատ լավ։ Հիմա ինչ է կարծում, որ էպսիլոններն են մեր համար հետաքրքիր կամ որը էպսիլոններն է ավելի դժվար։ Ինչքան փոքր լինի, այնքան ավելի դժվար է, չէ՞, այդ ամեն ինչը անելը, ու եթե ոնց որ փոքր էպսիլոնների համար կարողանանք դա անել, մեծերի համար ավտոմատ դա կստացվի, որովհետև եթե ինչ-որ մի փոքր էպսիլոնի համար ստացել եք, դրանից մեծերի համար նույն x-ը կարող եք վերցնել, էլ նույն x-ը փոքր կլինի ավելի մեծ էպսիլոնի համար m plus էպսիլոնից։ Էպսիլոնը հիմնականում օգտագործում են շատ փոքր արժեքներ նկարագրելու համար։ Ճիշտ է։ Անգամ կա թվերի բազմություն, որտեղ էպսիլոնը հենց համարվում է անվերջ փոքր արժեք։ Բարի, հիմա եկեք մի հատ օրինակ նայենք։ Ну, ստեղ մի դիտողություն էլ անենք, հա։ Եթե x0-ն a բազմության մեծագույն տարրն է։ Մեծագույն, ու փակագծի մեջ փոքրագույն, հա, դիտողություն։ Մեծագույն, փոքրագույն տարրն է, հա։ Ու մեծագույն տարի դեպքում ինչ է կարծում սուպրեմումը մեր բազմության ով է, հենց ինքն է։ Իսկ փոքրագույն դեպքում ով է, ինֆիմումն է, հա։ Շատ լավ, այսինքն եթե մեծագույն տար ունեք, այդ մեր բազմության հենց սուպրեմումը հենց այդ մեծագույն տարն է, այսինքն այդ պարագայում ոնց որ ոչ մի նոր բան չենք ասում սուպրեմում ասելով, հա, կամ եթե փոքրագույն տար ունեք, այդ արդեն դառնում է ինֆիմումը, էլի ոչ մի նոր բան չի մտնում։ Ու օրինակ հիմա ինչ եք կարծում։ Դա էս պարզա, որ եթե x0-ն փոքրագույն տարն է, բոլոր x-երը մեր աբազմությունից մեծ կանոնսալ են x0-ից։ Բա հիմա եթե ուզում ենք x, որը փոքր լինի այդ x0 plus էպսիլոնից, այդ ով է, որ x0 plus էպսիլոնից փոքր է։ Հենց x0-ն։ Հենց x0-ն այդ բազմությունից է, ու այդ պարագայում էլ էպսիլոնից կախված չի ձեր ընտրությունը։ Միշտ նույն կարող եք x0-ն վերցնել, ինքը x0 plus էպսիլոնից փոքր կլինի։ Հա։
Արի։ Դա նույն թիվն են։ Նույն թիվն է լինում։ Կանոնը Արի։ Հիմա մի հատ էլ օրինակ նայենք։ Այսինքն, սենց ասած ինֆիմում ու սուպրեմում ըստ էության մեզ պետք է լինում նայել, հա, այն պարագայում, երբ որ ունենք թե չունենք մաքսիմում կամ մինիմում։ Երբ որ չունենք, հա, այսինքն երբ որ ունենք, հենա կասենք, որ բարի ինքը մաքսիմումն է, ուրեմն սուպրեմումը այդ նույն թիվն է, հա, կամ մինիմումն է, ուրեմն ինֆիմումը այդ նույն թիվն է։ Չէ, դու ոնց որ շատ ավելի խառը բազմություններ կան, հա։ Օրինակ, նայենք ան հետևյալ բազմությունը։ Բնական թվերի հակադարձները, հա։ N-ը մեր մոտ N-ից, հա։ Այսինքն ինչ է, առաջին տարը 1 է, հետո 1 երկրորդ, 1 երրորդ, հա, այս թվերից բաղկացած բազմությունը։ Հիմա ուզում ենք գտնենք ինֆիմում, սուպրեմում ու մինիմում, մաքսիմում։ Լավ, հիմա ուզում ենք հասկանանք այս բազմության ինֆիմում ու սուպրեմումը որոնք են։ Ու սուպրեմումը 1-ն է, ինֆիմումը 0-ն է։ Որն է ավելի հեշտ հասկանալ, որ սուպրեմումը 1-ը, թե ինֆիմումը որ 0 է։ Ապացուցել է, էլի։ Որ սուպրեմումը 1-ն է։ Ինչու՞։ Որտեվ 1-ը հանդիսանում է իր մեծագույն արժեք, հա։ Այսինքն նախ ցույց տանք, որ հա մաքսիմումը մեր բազմության 1 է, եթե մաքսիմումը ստացանք 1 է, այդ դեպքում նաև կստանանք, որ սուպրեմումն էլ է 1, հա։ Իրոք, այս առաջինը այո, մաքսիմում ասելով հասկանում ենք մեծագույն արժեք։ Մեծագույն տար։ Լավ, հիմա կամ այս բազմության տարերը որոնք են, պետք է բնական թիվ վերցնեք, չէ, ու նայեք 1/3-ը։ Հիմա բնական թվերի համար ինչ կարող ենք ասել, բոլոր բնական թվերը ինչպիսին են։ 1-ից մեծ կամ հավասար։ Կանոնը մեր ոնց որ Եթե n-ը մեծ կամ հավասար է 1, 1/3-ի մասին ինչ կարող ենք ասել։ Փոքր է հավասար 1, հա։ Այսի հենց այն էր, ինչ որ պայմաններից մեկն էր, հա, ու երկրորդ պայմանն էլ, որ մենք պետք է հասկանանք, որ այս 1 տարը մեր բազմությունից, հա։ Ինչ վերցնենք n-ը, որ ստացվի 1, 1, հա։ Վերցնելով n-ը հավասար է 1, ստանանք, որ 1/3-ը, որ 1 է, պատկանում է մեր բազմությանը, հա, ուստի մեր բազմության մաքսիմումը 1 է, տեղից էլ կարող ենք հետևացնել, որ այդ մեր բազմության սուպրեմումը ևս 1 է։ Մեզ ոնց որ ավելի հեշտ կտոր է, ըստ էության ոչ մի նորություն չկար, ընդհանրապես այն օգտագործեցինք, որ եթե մաքսիմում կա, սուպրեմումը այդ նույն բանն է։ Հիմա մի հատ էլ փորձենք տեսնել, որ ինֆիմումը 0 է։ Լավ, եկեք չջնջենք, հա։ Հիմա ցույց տանք, որ ինֆիմումը հավասար է 0։ Դրա համար ինչ պետք է ստուգենք։ Ոնց որ սկսում ենք, որ նայենք, որ 0-ն հանդիսանում է իր ստորին եզը, բոլոր տարբերակները ասցիք ու այդ պարագայում իհարկե ճիշտ պատասխաննել մեջը կընկնի, երբ որ 10 հատ բան եք ասում, ոնց որ մի կողմից ուժեղ բան է, մյուս կողմից թույլ, հա։ Բայց այն պետք է դա փորձել, ոնց որ ինչ-որ միտեղ հասնեք, մյուս կողմից, եթե կարող եք այդ փորձերը քչացնել, էլ ավելի լավ։ 0-ն
փոքրագույն տար չի, այս բազմությունը փոքրագույն տար չունի։ Հենց դրանում էլ կայանում է դժվարությունը, ու հիմա մենք արդեն փորձելու ենք ոչ թե գտնել մինիմում չունի։ Մենք փորձելու ենք ստուգել, որ այս երկու պայմանները տեղի ունեն։ Այսինքն, որ բոլոր տարերը մեծ կամ անսար են 0-ից, իհարկե ինչ ենք վերցնում, կամայական բնական թիվ ենք վերցնում, ու 1/3-ի մասին ինչ կարող ենք ասել, որ իհարկե 0-ից մեծ է։ Իհարկե որ գրեմ 0-ից մեծ կամ անսար է, դա ճիշտ է, թե սխալ է։ Ճիշտ է, որովհետև այն թիվը, որը որ մեծ է 0-ից, նաև մեծ կամ հավասար է 0-ից։ Հա, մենք առաջին կամ երկրորդ հարկում ենք գտնվում։ Հա, պարզ է, որ առաջին հարկում ենք գտնվում, բայց եւ որ կամի հետ դնում ես մեկ այլ սխալ բանել, մի կտորը ճիշտ է, արդեն այդ կամի հետ ինչ էլ դնենք, էլի ճիշտ կլինի։ Հա։ Երկրորդը մենք ինչ ենք ուզում։ Ուզում ենք կամայական էպսիլոնի համար գտնել մեր բազմության մեջ տար, այսինքն ուզում ենք գտնել մի հատիկ n, այո, n, որը էպսիլոնից կախված բնական թիվ է, այնպես որ այդ համապատասխան տարը, այսինքն 1/3-ը ինչ լինի։ Այս մեր 0-ն է, մենք ասում ենք, որ 0-ն պետք է լինի ստորին եզր։ Ու հիմա 0-ն փոքրացնում ենք, թե մեծացնում ենք։ 0-ն մեծացնում ենք, չէ՞։ Այս 1/3-ը ստեղ ենք ուզում լինի, հա, ուզում ենք այդ մեր բազմության տարը փոքր լինի այդ 0-ից մի փոքր մեծացրածից։ Այսինքն 1/3-ը փոքր լինի, ասենց 0 + էպսիլոն գրեմ։ Հա։ Դե այստեղ ինչ ենք ասում։ Այս հավասարումայինի, անհավասարումայինի համար կարող ենք լուծել։ N-ը ինչպիսին ենք ուզում որ լինի։ Այո։ Հա։ Բավական է, որ n-ը մեծ լինի ինչից։ 1/7-ից։ Ասենք օրինակ 1/7-ը ստացել եք 7.5։ Այդ ժամանակ որպես n ինչ եք վերցնելու։ Այսինքն կվերցնենք ոնց որ այդ 7.5-ի դեպքում 8-ն էինք վերցնելու, 8-ը ինչպես է ստացվում, 7.5-ի ամբողջ մասն ենք վերցնում, 7 է ստացվում, մի հատ էլ 1 ենք գումարում, այսինքն ամբողջ մասը, որ վերցնում ենք, իրան չգերազանցող ամենամեծ ամբողջ թիվն ենք ստանում, որ 1 էլ վերցնենք, արդեն պետք է այդ ամբողջ թիվը գերազանցի, որտեղ եթե չգերազանցեր, այնի ամենամեծը չէր լինի։ Այդ պատճառով վերցնելով n-ը սրա ամբողջ մաս գումարած 1, կապահովենք, որ համ ինչ լինի։ Մենք ուզում ենք, որ այդ թիվը 1/7-ից մեծ լինի, ու նաև ուզում ենք, որ այդ թիվը բնական լիներ, այդ երկուսն էլ կբավարարվի։ Այն մեծ է 1/7-ից և բնական թիվ է, հա։ Ուրիշ տարբերակ կարող ենք վերցնել բացի ամբողջ մաս 1/7 պլյուս 1-ից։ Ասենք հիմա 7.5-ի դեպքում 8-ը կարող ենք վերցնել նաև 9, 10, 11-ը բոլորը իրանից մեծ ամբողջ թվեր են կամ բնական թվեր են։ Հիմա ստել կարող ենք գումարել 2, 3, 4 կամայական այլ բնական թիվ, որ գումարենք, էլի այդ ամեն ինչը կաշխատեր։ Շատ լավ, արի։ Ինչ-որ մեկը այս կամերային հետևում է, որ… Okay, merci։ Արի, հաջորդը…
ֆունկցիայի որոշման եւ արժեքների տիրույթ Եթե x բազմության յուրաքանչյուր տարին համապատասխանության մեջ է, համապատասխանեցված է, հա? Y բազմության որոշակի մեկ տար, հա? Յուրաքանչյուր կամ սահմանային գրենք x տարին համապատասխանեցված է որոշակի մեկ y տար։ Բակ ասենք, որ ունենք ֆունկցիա f ֆունկցիա դա որոշված x-ի վրա, հա? Եվ y-ից արժեքներ ընդունող, հա? Կարճ կգրենք եւ կգրենք f-ը x-ից y է, հա? F-ը x-ից y։ Երբ որ այսպես գրում ենք, նկատի ունենք, որ f-ը որոշված է x-ի վրա եւ f-ի արժեքները y-ից են։ X-ը այս պարագայում եւ կգրենք f-ը x-ից y, հա? X-ը այս պարագայում կանվանենք f-ի որոշման տիրույթ եւ սովորաբար որոշման տիրույթը նշանակում ենք df-ով, հա? F ֆունկցիայի որոշման տիրույթը f-ի որոշման տիրույթը df-ով։ F-ի արժեքների տիրույթը տիրույթ ասելով կհասկանանք այս բազմությունը EF-ով կնշանակենք արժեքների տիրույթը, աստեղ երբ որ երկու կետ ենք տնում, այդ նշանակում է այս երկու կետին մոտ գտնվող սիմվոլը նոր ենք ներմուծում ու դա հավասարվում է մյուս կողմում գրված
գրվածին, հա, այսինքն հիմա ստեղ վերցնում ենք բոլոր fx-երը, ստեղ x-ը մեր որոշման տիրույթից է, հա, df-ից է կամ x-ը df-ից է, հա։ Տվյալ դեպքում df-ը մեր մոտ x-ն էր, հա, դեն այս f-ը իհարկե մեր մոտ y-ի հետ ինչ առնչություն է ունենալու։ Y-ին հավասար է, y բազմությանը հավասար է, մեջն է ընկած, պարունակում է y-ը։ Հեշտ պարտադիր չի։ Այսինքն այս մեր x բազմությունն է, ասում ենք, որ ամեն մի x-ի համար ինչ-որ մի հատ y եք համապատասխանեցնում։ Կարող է ինչ-որ y-ներին ոչ մի բան չհամապատասխանի, հա, ասենք եթե հիմա սենց ֆունկցիա նայեմ, ամեն ուսանողին համապատասխանացնենք այն սեղանը, որի շուրջ ինքը նստած է, հիմա օրինակ այս սեղանը դատարկ է, հա, հիմա այստեղ սեղանների որ բազմությունը նայենք, բոլոր այդ արժեքների տիրույթը չի ստացվի, դա զուտ փոփոխման տիրույթն է, հա, արժեքների տիրույթը կստացվի այն բոլոր սեղանները, որի շուրջ ուսանող կա նստած։ Հակառակը։ Ոնց որ դու ինչ գիտես, հենց սահմանումը ինչ էր ասում։ Ասում էր, որ քո x-ին պետք է համապատասխանացնես ինչ-որ մի տար, որը y-ից է։ Այսինքն դու գիտես, որ կամայական x-ի համար x-ից fx-ը պատկանում է y բազմությանը։ Դե եթե այս բազմության բոլոր տարերը y-ին պատկանում են, որն է որի մեջ ընկած։ Հետևաբար, մեր արժեքների տիրույթը ընկած է y-ի մեջ։ Բարի, մի հատ էլ օրինակ նայենք։ fx-ը, ասենք f-ը r-ից r, որտեղ fx-ը հավասար է x քառակուսի։ R-ից r, այսինքն ինքը որոշված է իրական թվերի բազմության վրա, ու այն արժեքները, որ ինքը ընդունում է, իրական թվեր են։ Ասում ենք, որ ինքը որոշված է իրական թվերի վրա ու արժեքները ընդունում, արժեքները էլ իրական թվեր են։ Օրինակ գծային ֆունկցիան, բայց դա չի նշանակում, որ իհարկե բոլոր իրական արժեքները ինքը պետք է ընդունի ու fx-ը հավասար է x քառակուսին, իհարկե այս պարաբոլն է, որը որ արժեքների բազմությունը որն է։ Հա, այստեղ df-ը ակնհայտ է, որ որ r-ն է, առաջին թե երկրորդ r-ն է։ Առաջին r-ն է, հա, ասենց ընդգծեմ, որ տարբերակ ենք։ Հիմա f-ը ասում ենք ինչն է, մեր ֆունկցիայի արժեքների բազմությունը, այդ fx-երը, որ x-ը պատկանում է r, հետի ասում ենք, որ 0-ից պլյուս անվերջն է։ Դե եկեք սրա մեջ համոզվենք։ Եթե ինչ-որ մի բան գրում ենք, որը դեռ չենք համոզվել, այստեղ հարցակային նշան ենք դնում, որ ցույց տանք, որ դրա մեջ ուզում ենք համոզվենք։ Հիմա որպեսզի ստուգենք, որ երկու բազմություններ հավասար են, պետք է տեսնենք, որ դրանցից յուրաքանչյուրը ընկած է մյուսի մեջ։ Ասենք առաջինը ցույց տանք, որ այս f-ը ընկած է 0-ից պլյուս անվերջ։ Ինչպես դրա մեջ համոզվենք։ Ցանկացած տար որտեղից։ F-ից ու համոզվենք, որ 0-ից պլյուս անվերջ է։ F-ի կամայական տարը, այդ ինչ տեսք ունի։ F-ի տարը որպեսզի fx պիտի վերցնենք, այսինքն պիտի x վերցնենք, հա։ Վերցնենք կամայական x մեր որոշման տիրույթից, հա, r-ից եւ նկատենք, որ fx-ը
որը x քառակուսիներ ինչպիսին է։ X քառակուսին միշտ մեծ կանցել է 0-ից։ Այսինքն fx-ը մեր մոտ պատկանում է 0-ից պլյուս անվերջ։ Դե եթե 0-ից պլյուս անվերջ պատկանում է, ապա եթե այս բազմության բոլոր տարերը 0-ից պլյուս անվերջից են, ուրեմն այդ բազմությունը 0-ից պլյուս անվերջի ենթաբազմություն է, հա։ F-ը ընկած է 0-ից պլյուս անվերջ։ Հիմա ինչ պիտի ցույց տանք։ 0-ից պլյուս անվերջը ընկած է F-ի մեջ։ Այսինքն մենք պիտի տեսնենք, որ 0-ից պլյուս անվերջ ինչ y-էլ վերցնենք, դրան համապատասխանող գոնե մի հատիկ x կա, որ, այսինքն կամայական y-ի վերցնենք կամայական y-ի համար 0-ից պլյուս անվերջից ուզում ենք գտնել x, իհարկե այս x-ը պետք է լինի մեր ինչից, df-ից, մեր որոշման տիրույթից, սա պիտի պատկանի df-ին, ու տվյալ դեպքում r-ին, հա, այնպես որ մեր ֆունկցիայի արժեքը այդ x-ում, հա, հավասարվի y-ին, ու տվյալ դեպքում պարզապես x քառակուսին պիտի լինի y, դե y-ը մեր մոտ ինչպիսին է, ոչ բացասական է, այդ պատճառով x քառակուսին հավասար է y-ը ունի լուծում, պլյուս մինուս արմատ y, հա։ Հիմա սրանցից որ մեկը վերցնենք, որը ուզենք, հա, որտև երկուսն էլ r-ից են։ Հիմա եթե հանգարց որոշման տիրույթը փոխեի մինուս անվերջությունից 0, այդ ժամանակ կվերցնեինք մինուս արմատ y-ը, որ այդ մինուս արմատ y-ը ընկներ մինուս անվերջությունից 0, կամ եթե 0-ից պլյուս անվերջը լիներ որոշման տիրույթը, այդ դեպքում արդեն պլյուսովը կվերցնեինք, որ դա ընկներ 0-ից պլյուս անվերջության մեջ, հա։ Սրանք երկուսն էլ r-ին պատկանում են, ոնց որ դրանից համոզվեցինք, որ այո, տենց x տար կա, որ fx-ը հավասարվի y-ին։ Հա։ Հարցեր։ Ֆունկցիայի սահմանափակություն էքստրեմումներ մեծագույն և փոքրագույն արժեքներ, հա։ Նախ եկեք սահմանենք, որ դեպքում ֆունկցիան կանվանենք սահմանափակ, հա։ Ասենք, որ f ֆունկցիան սահմանափակ է, եթե սահմանափակ է նրա արժեքների տիրույթը։
արժեքների տիրույթը այսինքն այդ ինչ է նշանակում, որ պետք է երկու հատ իրական թիվ ունենանք, այնպես որ fx-ը այս երկու թվերի միջև լինի, հա? Որ m-ը փոքր հավասար լինի fx, փոքր հավասար լինի մեծատառ։ Հա? Օրինակ fx-ը նայենք մեկ x-յորդ ֆունկցիան ու ասենք մի դեպքում թող x-ը մեր որոշման տիրույթը լինի 1-ից անվերջը, մյուս դեպքում թող լինի 0-ից անվերջը։ Եկեք հասկանանք սահմանափակա ֆունկցիան A դեպքում, մեկ էլ սահմանափակա արդյոք ֆունկցիան B դեպքում, հա։ Հիմա ինչ եք կարծում, երբ որ x-ը մեր մոտ 1-ից անվերջ է պատկանում, սահմանափակա ֆունկցիան, թե չէ։ Ցույց տանք, որ f-ը սահմանափակ է, որ f-ը սահմանափակ է։ Կամարական x եթե վերցնենք 1-ից պլյուս անվերջ, այդ ինչ է նշանակում, որ x-ը մեծ է ինչից։ 1-ից։ Հետևաբար մեր ֆունկցիան, որը ֆունկցիայի արժեքը այդ կետում, 1x-յորդ կետում, ինչպիսին կլինի։ Փոքր կլինի 1-ը բաժանած 1, հա, ասենց գրեմ։ Իհարկե ակնհայտ է, որ նաև 1x-յորդը կլինի ինչպիսի թիվ։ Դրական, հա։ Այսինքն, հետևաբար, ինչպես։ Հա, fx-ը պատկանում է 0-ից 1 և f-ը սահմանափակ է, թե չէ։ Որ գրաֆիկներ գծենք, ինչ է տեղի ունենում, ասենք հիմա, եթե 1x-յորդը գծենք, 1-ից անվերջ, այսպես է լինում, այս մեր մոտ 1 կետնը, սա էլ ենք 1-ը համարում, չգիտես ոնց, ոնց որ տեսնում ենք, որ մեր ֆունկցիան սահմանափակ է 0-ի և 1-ի մինչև արժեքներ ընդունում։ Չէ, չի ընդունում, ստեղ գրել եմ բաց, օրինակ եթե սենց գրեի ճիշտ կլիներ, թե չէ։ Մի քիչ առաջ դրա մասին խոսացինք, հա, ճիշտ կլիներ։ Ստեղ էլ գրեինք, էլի ճիշտ կլիներ։ Ոնց որ կարար հարց առաջանալ ինչի են գրում, այդ նորմալ է, բայց դրանից սխալ չէր դառնա, հա։ Լավ, այս պարագայում հասկացանք, որ ֆունկցիան սահմանափակ է։ Հիմա մյուս պարագայում, երբ որ ֆունկցիան որոշման տիրույթը 0-ից պլյուս անվերջն է, ինչ եք կարծում, ֆունկցիան սահմանափակ է, թե չէ։ Հա, սահմանափակ է, թե չէ։ Չէ, սահմանափակ չէ։ Հիմա որպեսզի համոզվենք, որ սահմանափակ չի, ոնց որ պետք է տեսնենք օրինակ, որ ինչքան ուզես մեծ արժեքներ է ընդունում։ Հա, այսինքն ցույց տանք, որ f-ը սահմանափակ չէ, չէ, այդ 0-ից պլյուս անվերջի վրա։ Այսինքն, եթե օրինակ ուզում էինք, որ ինչ-որ մի հատ m գոյություն ունենար, որ fx-ը փոքր հավասար լիներ m-ից, բոլոր x-երի համար, հիմա հակառակը ինչ m ուզում ես վերցրա, մի հատիկ
x կարող ես գտնել, հա, իհարկե x-ը պետք է պատկանա մեր որոշման տիրույթին, հա, այնպես որ fx-ը, ընդեղ քանի որ հավասարը ներառել ենք, դրա ժխտման մեջ արդեն հավասարը չենք ներառի, իհարկե հեչեական չի, ինչքան ուզես մեծ թվից ավելի մեծ թիվ ես գտնում, թե մեծ կամ հավասար ես գտնում, որովհետև մեկը m-ը ինչքան ուզես կարող ես մեծացնել, հա։ Այս ուզում ենք ցույց տանք, դրա համար ստեղ հարցականի նշան կդնեմ, իհարկե ուզում ենք, որ 1x-ը մեծ լինի m-ից, չէ՞։ Ստեղ որ m-երն են հետաքրքիր, կասեք։ Մեծերը, այսինքն ինչին մոտիկ։ Դրական ու պլյուս անվերցությանը մոտիկ, m-երն են հետաքրքիր, այսինքն կարող ենք ստեղ օրինակ m-ը համարենք, որ ոչ միայն իրական թիվ է, այլ դրական թիվ է, որովհետև մեկը դրականներն են մեր համար կարևոր։ Կարող ենք համարել, որ 1 միլիոնից մեծ է, եթե մեզ պետք լիներ։ 1x-ը ուզում ենք մեծ լինի m-ից, դրա համար ի՞նչն է բավական։ X-ը փոքր լինի 1/3-ից։ Իհարկե նաև ուզում ենք, որ x-ը լիներ որոշման տիրույթից, այսինքն դրական։ Հիմա օրինակ տենց x կասեք, որ այս պայմանին բավարարի 0-ի ու 1/3-ի միջև լինի։ 1/3-ը կիսենք, հա։ Օրինակ վերցնենք x հավասարը 1-ը բաժանած 2m, որը 0-ի և 1/3-ի միջև է, ու այդ պատճառով նաև 1x-ը m-ից մեծ կլինի ու կստանանք, որ fx-ը մեր ուզած թվից մեծ կարող ենք դարձնել և դրանով իսկ ցույց կտանք, որ f-ը սահմանափակ չէ, շատ լավ։ Սահմանում ասենք, որ x0 պատկանում է մեր df-ին, հա։ x0 կետը f-ի մինիմումի, փակագծում մաքսիմումի, կետը, եթե մինիմումի դեպքում ինչ ենք ուզում լինի։ Կամարական x-ի համար df-ից բխում է, որ ինչն է ինչից մեծ կամ հավասար։ Ֆունկցիայի մինիմումի կետ։ fx-ը մեծ կամ հավասար է fx0, իսկ մաքսիմումի դեպքում պահանջելու ենք, որ fx-ը փոքր կամ հավասար լինի fx0, հա, մի հատ էլ սահմանում բերենք ու ավարտենք, հա։ f-ի մինիմումի մաքսիմումի կետերին անվանում են էքստրեմումներ, իսկ այդ կետերում արժեքներին լավ, կամ սենց հեսա գրենք։ Էքստրեմում կետեր։
Իսկ այդ կետերում արժեքներին էքստրեմումներ, նու, նաև մինիմալ փոքրագույն և մեծագույն արժեքներ, հա, փոքրագույն և մեծագույն արժեքներ, գույն և մեծագույն արժեքներ, համապատասխանաբար, հա։